Հաշտարարի գրասենյակ։ Ենթադրենք դուք ապահովագրել եք ձեր տունը, հրդեհի կամ օրինակ ձեր վերևի հարևանի կողմից ջուրը չփակելու արդյունքում ձեր տան գույքը վնասվել է, իսկ ապահովագրական ընկերությունը հրաժարվում է հատուցել վնասի հետևանքով առաջացած ծախսերը։ Ինչպես վարվել, բնականաբար պետք է դիմել ֆինանսական համակարգի հաշտարարի գրասենյակ, Երևանի Պլազա, 4-րդ հարկ, 411 սենյակ։ Պապ, գնացի։ Ո՞ր ես գնում։ Այսօր երեքշաբթի է, ջութակի են։ Լավ, գնա։ Դե դուք զգույշ կլինեք։ Եղավ։ Գևորիկ, ես կեզ բազմիցս զգուշացրել եմ, որ այս լսարան առանց թակելու չեն մտնում։ Միջնադարում այսպիսի վարկի համար քեզ պլեցներով կդաղեին։ Ինչևից եմ, մոտ եկ, ես քեզ հետ ուզում եի կիսվել։ Գևորիկ, ես քեզ ուզում եի ասել, որ երաժշտությունը դա պատահական հնչյունների հավաքածու չէ։ Երաժշտությունը դա սեր է, արյունակ լսի, հասկանում ես այս լալաները, ոչինչ, կմեծանաս ինքդ կհասկանաս, իսկ հիմա անցնենք մեր բուն դարսի իմաստին, գամաները պարապել ես? Այո։ Շատ լավ, դե բացի գործի կտեսնենք։ Գևորիկ, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ հիմա պապան բանկը ջութակով է թալանում։ Սիրելի տեղակալներ, սիրելի բաժինների պետեր, տարին մոտենում ավարտին և ես ուզում եմ նշեմ, որ այս տարի մեր գործարանը ունեցավ շատ բարձր ցուցանիշներ թե տեղի շուկայում և թե արտահանման ոլորտում, որի համար ձեզանից շատ գոհ ու շնորհակալ ենք ապեր։ Բացի այդ ձեռքբերումներից մեր գործարանը ունի ևս մի ձեռքբերում, այս տարի մեր շարքերը համալրեց մի անկին աշխատող, ինձ թվում է ձեզ պարզ է ում մասին է խոսքը, մեր բոլորիս կողմից սիրված Սիմոնյանը։ Դրանից մի տարի առաջ, երբ որ Սիմոնյանը նոր ընդունվեց աշխատանքի, նա հասարակ բանվոր էր։ Բուկվալնյա 2 ամսում նա դառավ արտադրամասի պետ։ Դրանից 4 ամիս անց արտադրության պետ։ Մի քանի ամիս անց նա եղավ բաժնի պետ։ Եվ ես ունեմ իր համար պատրաստած սուրպրիզ։ Այսօրվանից իմ հրամանով Սիմոնյանը դառնում է իմ առաջին տեղակալը։ Հանալա քեզ, Սիմոնյան ջան։ Բոլորը տասնյակ տարիներում են հասնում այդ ամեն ինչին, իսկ դու ընդամենը մի տարում հասար առաջի տեղակալի պաշտոնին։ Հն, Սիմոնյան, ինչ կասես։
Մերսի, պապ ջան։ Սիրելի երեստատիտողներ, սա նշանակում է, որ նոր սեզոնը Կարքին Օպտիկսում շարունակվում է, այսինքն նոր ակնոցներ, նոր 2010 թվականի մոդելներ եւ իհարկե նոր գներ։ Մենք անպայման ուզում ենք նշել, որ Կարքին Օպտիկսում ներկայացված բոլոր մոդելները ներկրված են հենց արտադրողներից։ Մեզ մոտ ներկայացված են տարբեր դիզայներով ակնոցներ, այսինքն ամեն մեկը կարող է գտնել ակնոց Կարքին Օպտիկսում ըստ իր ճաշակի։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այժմ կրկին անգամ ձեզ ներկայացնում ենք գերծանր նորություն գերթեթև ակնոցների մասին։ Կարքին Օպտիկսը ներկայացնում է աշխարհի գերթեթև, գերպաշտպանիչ, գերհարմարավետ սիլուետ աշխարհահռչակ ակնոցները։ Թեթևության մեջ համոզվեք ինքներդ։ Ասեմ ձեզ, որ սիլուետ ակնոցները կզարմացնեն անգամ ամենաիրազեկված մարդկանց, այնպես որ այցելեք Կարքին Օպտիկս եւ զարմացեք ինքներդ։ Նաեւ ուզում ենք ձեզ տեղեկացնել, որ բազմաթիվ մոտ 129 խնդրանքով մենք երկարացնում ենք մեր ակցիան եւ այսպես Կարքին Օպտիկսը մինչեւ մայիսի վերջ ոչ թե հայտարարում է վիրտուալ զեղչեր վիրտուալ տոկոսներով, այլ նվիրում է ձեզ կոնկրետ գումարներ ակնոցների վրա կպցված են լինելու պիտակներ, որոնց վրա գրված է լինելու -20,000, -40,000 եւ -60,000, ինչը նշանակում է, որ ակնոցների գումարից դուրս է գալու հենց այդքան գումար։ Իսկ մենք հիշեցնում ենք Կարքին Օպտիկս խանութ սրահների հասցեները Մոսկովյան 25 Պապլավոկի հենց դեմ դիմաց եւ Խանջան 41 Սայաթնովայից աջ դեպի Խանջան։ Կարքին Օպտիկս, եղեք լավատես։